άλλο, βέβαια. Στέφανο, μάνο μου. Άρσα, έτσι. Δάβιτα, άρτε, ναι, κελά. Έτσι με τα σούτα, αλλά. Μέσα, τάξη είναι ρελίπια. Έτσι, ούτε σου έρθει το τρανσπορτ. Αν έρθει να βγάλει και με το άρτσο. Αεροπορτής, τάξη της βάση, ούτε τρανσπορτ και με μάκ, αλλά μάσου κατά, Γραπαρακόλ Μπαρτσάνομα. Ούρα, βόρτε, Μπαρτσάνομα. Γραπαρακόλ. Γραπαρακόλ. Μέτρο, ήρθα στα δάκαλο, είσαι Γραπαρακόλ. Γραπαρακόλ. Είσαι καλά, είμαι, να κίνησες. Γερεκάλ. Որտեւ նոր մտածում եք, տուրիստները որ գան տաքսիից բացի արժումն է կա, հա? Կա, դե լավ է, շրջանային է գնում հաստորին, տաքսիցները բացատրեցին, հենց որ այդքան վատ չի վիճակը. Վաթյուն ցենտով հաստորին էս է, բարձանում են վերև, էս մետնում է. Երևը, իստեղից, սենց, սես ինչ կում ժողովորդը, հա, հեն են մերում, ինչ շատ մարդը, ուզեր չեստան այդ դինավորողները, որ դա կնդեղից ներս մտնել, նաև հենց ստեղել կա յուքոն, անգամից կարա քարտ վերցրել, ինպես իզային է համար։ Եվ ուրիշ չկա այդ այդ իրամենակ ուտոմ նա։ Հեն ինչ որ տաքսի լրիվ անում աստ։ Սաղ դուրսը տաքսի է։ Ես ինչ հարցեր են լուծում։ Ինչև մեկը կանչեց պիսովին։ Մարգարիտային վերեցինք տուն, ես իրանց բակնա։ Բելինը, իսնենք դուրս են գալիս հտկի եվյան փողոց, զիճենք, շատ վտանգավոր խաշմիրիկը, հեծյոտների համար։ Մոտեցանք դրուժբային, բարեկամություն հրապարակին, ուղիվ գնանք Քոչարով, մենք գնում ենք Մասիվ, այս շենքում Սովետի ժամանակ, Հաղաքին նկարիչներ արհեստանոցներ էին, արվեստանոցներ էին ստեղ։
ստացել, հետաքրիր է հիմա ինչքանն են մնացել։ Ես Վաղարշանի հետ Խաչմերուկն ենք անցնում, ես կրպակի տեղը շատ շուտ, Պարտեզ խանութն էր, եթե հիշում եք։ Ես էլ Փափազյանի հետ Խաչմերուկը, ես Ռիոնա, մոլը, ուսենց քոչար։ Քոչարը դառնում է Զարյան փողոց, որտեղից այդ չգիտեմ։ Ինես է սկզբից ես, հա չէ, դբրուշ չէ, ինստված դբրուշն է։ Ես Գրիբայի դվներ, ուստեղ նայեք ցենց բարձրահարկ շենքեր են, ընդորում ես մեկը են, որ ասում ենք հակակոնստրուկցիոն։ Եկեք այդտեղ մի րոպե կանգնենք, միմյանց նայենք, են դիմաց ինչ-որ բան սարքեցին, արեցին, հյուսիսային ճառագայթին միացան, թե չէ։ Ցիցեռնակի բներ են, չէ՞, ցիցեռնակների։ Հետաքրիր կլիներ ստեղ մի հատ բնակարան մարդ մտներ ես մասերում, մեջի ապրողների կարծիքը, որտեղ համաձայնվեք, ոչ տրադիցիոն բանը երկար ապրելու համար կարող հաճելի չլինի։ Իմիջալուց այստեղ ինչքան եկել եմ, միշտ քամի է եղել։ Հատել ընդեղ աշենք կարուցվել, ոչ շատ հեռու, բայց ես մասը չէ, ոչ մի աշխատանք չի է արվել մեր վերջի ստեղ գալուց հետո։ Իստում էր ես մաս արդեն վերասված կլնեն ես կեղտերը, ես քանդվածությունը, բայց ոչինչ չեն վերացրել։ Հուսիսային ճառագայթն է, այն փողոցը հիշում եք, մենք Բաբայանի կողմից ենք նայում ընդհանրապես այդ փողոցի վրա, բայց այս անգամ այս կողմից ենք, այս հուշարձանն է 50-ամյակի, այս կողմից այս վերջի շենքերը ես տեսնում, ինչպես ես չինական բանա չէ, հիշացնում, սիմետրիկ են երկու կողմը, փողոցի ինքը։ Ընդեղ էլ են զույգ շենքերն են Սարալանջի վրայի, հաճախ ենք տարբեր տեղերից այդ շենքերը տենում։ Են հետևինը ոնցոր են Դալմայի մոտի շենքնա, եթե չեմ սխալվում։ Ու գնանք, ստեղ էլ բան չկա, ինձ թվում է հետաքրքրաշարժ, այն էլ ցելևիշկ են։ Ես
Ես այն կողմից եկա մեր տուննա այնտեղ։ Ու հիմա շտապ գործի։ Էդի չես նկարում, որո՞ք։ Ոպա։ Բայց քես խանգարում, նկարում եմ, չէ՞։ Ինչ ես նկարում։ Չես կարա համբերես, նկարեմ, պրծնեմ, հետո հարցնեմ։ Էդի չնկարես։ Էդի չնկարես, ես չեմ ուզում։ Այ բարդ, հա նկարի։ Արդեմ նկարեցի պրծը։ Ամերիկա ես ղերկը։ Հա։ Հա։ Ես շենքը քիչ են սարկում, կարո՞ղ եք գիտեք։ Եսի չիմանա։ Կանգնելա։ Շինարարությունը։ Չգիտեմ։ Ես Նասանի փողոցը։ Ես ցարը Աշունա։ Դե տաքսիները նկարի, տաքսիները։ Աշունա եկել վերա։ Որտե՞ղ էս Ամերիկա, ասես սենց վիճակա։ Ինչ լավ է։ Ես կրված տղա տաքսիա քշի, որ ընտանիք բայ։ Չելուս։ Ես ինքս։ Բարև ձեզ, ո՞նց ես։ Լավ ցավտակ։ Դե պատերած տեսած պարտ է, սուրա պապ տաքսաբատա։ Ես ինձ տխուր պատմություն, հայր։ Ելավ։ Գնացի, Անահիտը մնաց դիտի մոտ, երեկոյանքը վերեն միավորվենք, բայց չեմ կարծում նկարենք։ Մենց որ Անահիտը պես լավ մնաք, շապատորը սենց ավարտում, ստեսնձ ես էլ ջուղային ողոցում։